վերջին տարիների վարած քաղաքականությունը փաստում է նրա մասին, որ իրենք հետևողականորեն գնում են մեր ազգային խորհրդանիշները, արժեքների ոչնչացման ճանապարհով։ Եթե լիներ էպիզոդային ինչ-որ մի դրվագ, այս դրվագի հետ կապված չլիներ, կասենք դե ինչ-որ միտեղ բան ա, բայց այս տարիների ընթացքում կրկնում եմ, իշխանություն կոչվածը գնացել է հենց այդ քայքայման, մեր ազգային արժեքների ոչնչացման ճանապարհին։ Եվ եթե մենք օրինակ խոսում ենք եկեղեցու դեմ հարձակումների մասին, եթե մենք խոսում ենք ազգային պարը, երաժշտությունը, կուսակցությունները, ինչ որ կապված է ազգայինի հետ, սրանք խորը հակակրանք ունեն։ Սրանք գումարվում է նաև Ադրբեջանի և Թուրքիային հաճոյանալու իրենց մոլուցքը, և նաև թշնամական պետությունները կամ մեր հակառակորդ պետությունները իրենք տեսնելով իրենց զիջողականության, զիջողական քաղաքականությունը և տեսնելով, որ ամեն անգամ, երբ որ պահանջ են դնում, այդ պահանջը բավարարվում է, իրենք նոր պահանջների հետևից են գնում։